գաղափար, մի քանի թեմաներ եք առանձնացրել, բայց կարծում եմ ճիշտ է սկսել հենց այս հարցից։ ՄԱԿ-ի ամբիոնից հերթական անգամ Ալիևը բարձրաձայնում է եւ պահանջում 300,000 ադրբեջանցիների վերաբնակեցումը Հայաստանում։ Ըստ էության այլևս սրա մասին նաեւ պարոն Սասունյանը, Հարութ Սասունյանն է ահազանգում, ամեն օր օրեցօր մեծացնում է իր ճնշումը ադրբեջանական կողմը, Փաշինյանից վերջապես կորզելու այդ զիջումները եւ բնականաբար որևէ խոսք այս փուլում խաղաղության պայմանագրի ստորագրման մասին չի կարող լինել, որովհետեւ գիտենք, թե նպատակը որն է։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը արտահայտեք եւ կարծեմ նաեւ մի քանի թեմաներ եք առանձնացրել։ Շնորհակալություն։ Մենք 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին ՄԱԿ-ի ամբիոնից չէ, որ լսում ենք։ Բաքվի հռետորաբանությունը այդ հարցում արդեն տարիների պատմություն ունի։ Իրենք պատերազմը հաղթելուց հետո կամ Փաշինյանի պարտությունից հետո այս հռետորաբանությամբ առաջնորդվում են, որ պետք է ստեղծել Արևմտյան Ադրբեջան, իրենք նույնիսկ պետական ողջ ապարատի հովանավորությամբ ստեղծել են կազմակերպություն, որը որ ադրբեջանցիներին կոնկրետ հասցեներով, բնակության վայրով անձնագրեր է տալիս, որ հետագայում նրանք գան այստեղ բնակեցվեն։ Խոսքը Ալիևի այդ հայտարարության մասին չէ, որ մեզ պետք է զարմացնի։ Փաշինյանական թիմը քարոզարշավի ողջ ընթացքում ասում էր՝ սրիկա է նա, ով կասի, որ 300,000 ադրբեջանցի պետք է գան Հայաստան։ Հիմա հարցս ուղիղ ուղղում եմ Փաշինյանին եւ նրա թիմին։ Հիմա Ալիևը սրիկա է, որ ՄԱԿ-ի բարձր ամբիոնից հայտարարում է 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին։ Իշխանամետ պատգամավորը Նախիջևանից, որ հայտարարում էր 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին, սրիկա է, Ալիևն ու իր իշխանությունը սրիկաների իշխանություն են, որ խոսում են 300,000 ադրբեջանցիների մասին, թե Նիկոլ Փաշինյանի այդ խոսույթը տարածվում է զուտ հայ հասարակության մասով, որովհետև նրա դուխը չի բավականացնի, որ ինքը Ալիևին այդ հարցում մեղադրի, որովհետև Ալիևը եթե կարող է ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը չկայացնել ու այսօր գնալ կանգնել այդ բարձր ամբիոնից խոսել ադրբեջանցիների վերադարձի մասին, սրա թիվ 1 մեղավորը Հայաստանի իշխանությունն է Փաշինյանի գլխավորությամբ, որովհետև մեր թողտվությամբ, մեր թույլտվությամբ այսօր Ալիևը ուժեղ է խաղում, պարզապես կլինի ՄԱԿ-ի ամբիոն, Եվրախորհրդարանի ամբիոն, թե որևէ տեղ, Ալիևը այսօր Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով ուժեղ տղու դեր է ստանձնել։ Փոխարենը մենք տեսնում ենք, որ Ալիևի ու Նիկոլ Փաշինյանի ձեռքը միաժամանակ սեղմած Թրամփը մի շարք երկրներում Կոնգրեսի որոշում է ուղարկել, դեսպաների թեկնածուներ ուղարկել, Հայաստանը շարունակում է մնալ այդ կարգավիճակում դատարկ, անգամ Ադրբեջանի թեկնածուի անունն է ուղարկվել, Նիկոլ Փաշինյանին ըստ երևույթին Թրամփը կամ մոռացել է, որովհետև Նիկոլ Փաշինյանին Թրամփը հիշում էր այս ճանապարհը վերցնելու պահով միայն, եւ մենք տեսնում ենք, որ Հայաստանը իրենց այդ տեսադաշտում չկա, փոխարենը իրենք իրենց գործընկեր են համարում Ալիևին, իսկ մենք տեսանք, որ նույն Թրամփը Նիկոլ Փաշինյանի մասով Ալիևին հարցնում էր, իսկ որտեղ է քո հայրենակիցը։ Ըստ երևույթին նույնիսկ Միացյալ Նահանգները Հայաստանին կարգել է որպես Ադրբեջանի մարզ, որ մոռացել է, թե սա պետություն է այստեղ, որովհետև որևէ երկիր մինչ այս պահը ինչ ուզել է Հայաստանից, որը նպաստում է Թուրքիայի, Ադրբեջանի շահերին եւ Արևմուտքի շահերին, Հայաստանի պարագայում չէ բառը չեն լսել իրենք։ Ստացել են այն, ինչ պետք է եղել, դրա համար այսօր մենք ունենք այս փլուզված իրավիճակը, որի համար այս իշխանությունը, չգիտեմ, հետագայում ինչ գին պիտի վճարի, որ կամ հաջորդ իշխանությունը Հայաստանում ինչ գին պիտի վճարի մեր երկիրը տնտեսական այս փլուզումից դուրս բերելու համար։ Հիմա մենք շատ հստակ տեսնում ենք Հայաստանի տնտեսական ներքին պատերազմը մղվող Հայաստանի տնտեսության դեմ Նիկոլ Փաշինյանի ձեռքով։ Տարիների վաստակած ռուսական շուկան Նիկոլ Փաշինյանը փլուզեց, հետագայում գուցե եւ Աննա Հակոբյանը կանգնի ասի հանուն ոչնչի, որովհետեւ Եվրոպան մեզ չի սպասել եւ չի սպասելու, Եվրոպան այստեղ այս րոպեական շահեր է հետապնդում եւ իր այս րոպեական շահերն է իրականացնում, դա կլինի մեր տնտեսության փլուզման հաշվին, թե դա կլինի մեր ոչնչացման եւ թուրքական վիլայետ դառնալու հաշվին, Եվրոպան այստեղ իր շահերն է, այդ թվում եւ Միացյալ Նահանգները եւ Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղ այստեղ իրենց շահերն են հետապնդում, իսկ մենք այս շահերի հետապնդման պայքարի մեջ ոչնչանում ենք շատ, ամեն օր այդ ոչնչացումը տեսնում ենք։ Ժամանակին այն հզոր Ավինյանը իր աշխատողներին ասում էր՝ գնացեք կանաչի ծախողի կանաչիները շպրտեք գետին։ Երեկ Երևանի փողոցներով անցնում եմ, ծիրանի ու կեռասի տեղատարափ է արկղերի, ով որտեղ հասցրել, բերել այդ արկղերը դրել է։ Բա Ավինյան, դե հələ հիմա մի հատ փորձի այդ ծիրաներն էլ գետնով տաս։ Ձեր վարած քաղաքականության արդյունքում այսօր մարդիկ որտեղ տեսնում են, այդ ծիրանի ու կեռասի արկղերը գետնին են դնում։ Դուրս եկ մի տես, ինչ իրավիճակ եք, փողոցային առևտրի դեմ էիք պայքարում, հիմա ձեր գործողությունների արդյունքում ծիրանը դաշտերում է, Երևանի փողոցներում է, մարդկանց դռներում է, թափվում է, փչանում է, դե դուրս եկեք, տեսեք դուք ինչ եք արել։ Ինչի դեմ էիք, բա, ինչի եք գնում էին երկու կապ կանաչի վաճառողների կանաչին գետնին տալիս։ Թե հիմա սա ձեր ճկուն մտքի արգասիքի հետևանքն է, չգիտեք ինչ անեք։ Երևանի փողոցները Փաշինյանի տհաս քաղաքականության, արտաքին քաղաքականության վարման արդյունքում հայտնվել է այս իրավիճակում։ Ավելին, ես գիտեմ, ինձ հասած տեղեկություններով, գիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը այս ընթացքում փորձել է կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ, որովհետև ձևով գոնե այս արտահանման մի օղակ, մի փրկօղակ բացել, ըստ իմ ունեցած տեղեկությունների այդ զանգերը անպատասխան են մնացել Ռուսաստանի Դաշնությունից, եւ այդ անմեղսունակ դեմքով որ կանգնում ասում են, պետք է շատ շուկաներ ունենանք, որպեսզի մի երկիր չկարողանա ասել ձեր ապրանքը անորակ է ու փակի, ես կարծում եմ, որ այդ անմեղսունակ դեմքով կանգնող իշխանավորները, այդ թվում եւ փոխվարչապետ, մյուսները եւ շատ լավ հասկանում են, որ սա ոչ թե մեր հայկական ապրանքի հետ կապ ունի, սա զուտ քաղաքական խնդիր է, որը ստեղծել է Փաշինյանի իշխանությունը։ Եւ որևէ երկիր, Ռուսաստանը շատ պարզ ասել է, Եվրոպա գնալու քո ճանապարհը ես չեմ ֆինանսավորելու։ Նրանք, ովքեր բացել են քո ճանապարհը, թող նրանք էլ ֆինանսավորեն այդ հարցը։ Հիմա մենք տեսնում ենք, չէ, փլուզվող տնտեսության մեջ որևէ մեկը եւ ընդհանրապես այս իշխանության ղեկավարման տարիներին Հայաստանում որևէ լուրջ ներդրում այդպես էլ տեղի չունեցավ։ Լուրջ, կոնկրետ ներդրում այդպես էլ տեղի չունեցավ։ Փոխարենը ես անցած օրը կարդացի, որ ֆինանսների նախարարը, Կենտրոնական բանկի նախագահը ինչ որ մի միջոցառման են մասնակցել միջազգային, որտեղ կարող են ներդրողների գայթակղել ու բերել Հայաստան։ Այդ ներդրողները շատ լավ տեսնում են, թե Հայաստանի իշխանությունը ինչպես է վարվում խոշոր ներդրողների հետ, մի ներդրողից հեծ է խլում, մյուս ներդրողից ասում է տունը ծերանոց կդարձնեմ, այն Արարատ ցեմենտի հարցը, Շանգրիլայի, բոլոր ունեցվածքը, այսպես ասում էր, բոմժ եմ դարձնելու, որևէ նորմալ կամ չեմ ասում միջին ներդրող չի այցելի մի երկիր, որտեղ դատական համակարգը վերից վար, քննչական դատախազություն, արդարադատությունը վերից վար կախված է մի մարդուց, այդ մարդն է որոշում այս ունևորին զրկի ունեցվածքից, թե այս ունևորից վերցնի, տա իր ունևորին արդեն, կամ այս ունևորին տանի բանտով, չգիտես, ազատազրկման վախեցնի, որ հանկարծ որևէ բառ իր դեմ չասեն։ Որևէ լուրջ ներդրող կամ այդ որ գնացել էին, օրինակ, այդ ֆինանսների նախարարը այդ ներդրողներին պատմում էր, թե Հայաստանում ինչպիսի գաղտնալսումներ են տեղի ունենում, հիմա էլ հեռախոսների գաղտնալսումներ տեղի կունենան եւ ընդհանրապես Հայաստանում ցանկացած ներդրող լինելու է իշխանության թիրախում, երբ ուզեն, ինչ ուզեն, այդ ներդրողի գլխին կարող են պատմել են իրենց իշխանության այդ նոր այդ մոտիվացիան, որ ուզում են Հայաստանում ամեն օր ներդնում եւ շարունակում են ներդնել։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս ամենը, սիրելի հասարակություն, սիրելի ժողովուրդ, այս ամենը միտումնավոր է արվում, որ մենք վաղը մյուս օր չունենանք տնտեսություն, գյուղատնտեսություն։ Ռուսաստանը արդեն ասել է, որ թանկացնելու է գազի գինը, այսպես եթե արցախցիները ունեին այն արժանապատվությունը, որ բլոկադայի ժամանակ չէին վերցնում Ադրբեջանից եկող ցորենը, մենք տեսնում ենք, որ արդեն այս հասարակությանը սովորեցրել են, որ թուրքական ու ադրբեջանականը լավագույն այլընտրանքն է, այն ճարահատված վազեն, թեկուզ այդ քանի հարյուր հազարը, որ Փաշինյանին ձայն են տվել, ստիպեն, ասեն մեզ մտցրեք Թուրքիայի վիլայետ դառնանք, որ ապրենք, որովհետև մենք գիտենք, որ մեր հասարակության մեջ մի ստվար զանգված ցավոք այսօր ստամոքսի սպառման հարց է լուծում եւ ուրիշ ոչ մի բան։ Ես անցած օրն էլ, չէ, ասացի, մենք հիմա տեսնում ենք, օրինակ, լոլիկի գինը հայկական շուկայում 600-700 դրամից գահավիժեց 100 դրամ։ Չեմ խոսում ծիրանի գների մասին։ Ինձ անցած օրը իմ ընկերներից մեկը Փարիզից ասում է, դե Մակրոնն ասել է, որ Եվրոպան 50 միլիոն տալու է։ Ասում եմ, այդ 50 միլիոնը նախ չի տրվել, 37 է տրվել եւ ընդհանրապես 50 միլիոնը որ վարկառուի, որ ջերմոցատերի, որի որ բացն է լրացնելու եւ պատերազմ հայտարարած տնտեսությանն ու գյուղատնտեսությանը մեջ ինչ է փոխելու այդ 50 միլիոնը ԿՊ-ն մեկ ամսում շնչեց, 270 միլիոն միայն տվել էին իրենց այդ դրոներին։ Մի ամսում կշնչեն, կվերջացնեն, 50 միլիոնը դա ինչ գումար է։ Դա ինչ գումար է, որ պիտի գա այստեղ։ Ես անցած օրն էլ ասացի, հիմա էլ ուզում եմ հրավիրեմ մեր հասարակության այն հատկապես խրախճանքի մեջ ապրող հասարակության ուշադրությունը, որ այսօր ասում են ինչ լավ է, բա չէ, գիտեին ծաղիկը պիտի միշտ դառնա 7-8 հազար դրամ, 1500-ով ենք առնում, այ մյուս տարի դուք մի հատ ծաղիկը 7-8 հազար դրամով կառնեք, որովհետև ես ջերմոցատեր գիտեմ, որ այս օրերին ուղղակի հողին հավասարեցրեց իր ջերմոցը, որպեսզի տակի հողը վաճառի, իր վարկերն ու պարտքերը կարողանա փակի։ Մեկին ես գիտեմ, մեկին մեկ ուրիշը գիտի։ Այս սա է տնտեսությանը պատերազմ հայտարարելուց հետո, ուղիղ մեկ տարի հետո, եթե որևէ պարագայում շատ կուզենաք ձեր աղջկան, ձեր տիկնոջը կամ, չգիտեմ, մեկ ծաղիկ նվիրեք, կգնաք այդ 7-8 հազար դրամով կգնեք այդ մեկ ծաղիկը, որովհետև այլևս Հայաստանի ջերմոցային տնտեսությունը նախկինի նման ձեզ չի հրամցնի մեկ փունջը 6-7 հազար դրամով կամ այլևս մյուս տարի ջերմոցային տնտեսությունները ձմռանը չեն հրամցնի թեկուզ 1200 դրամով լոլիկ։ Շուկան կմտնի ադրբեջանական ու թուրքական լոլիկ, պոմիդոր, սխտոր, սոխ եւ մնացած այլ բաներ, ու այդպես ադրբեջանցիներն ու թուրքերը շատ հանգիստ կգան այստեղ խոշոր ներդրումներ կանեն, քանի որ գյուղացիներին Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով գյուղացիները հայտնվեցին վարկերի ու պարտքերի մեջ, թեթև ձեռքով կգան իրենց վարկերն ու պարտքերը կփակեն, կգնեն Արարատյան դաշտավայրի, Արմավիրի, այս ամբողջ հարթավայրի հողակտորները, ջերմոցային տնտեսությունները եւ չի բացառվում, որ մեր ջերմոցատերերը նրանց ձեռքի տակ լինեն բանվոր, աշխատեն, որպեսզի իրենց տունը պահեն, իսկ այստեղ մեծ օգուտներ ու եկամուտներ ստանան թուրք ու ադրբեջանցի գործարարները։ Ահա Փաշինյանի իշխանության տնտեսական այդ կոլապսը, որի մեջ այսօր մենք հայտնվել ենք։ Կարճ է տևելու ձեր էժան ծիրան, էժան կեռաս, էժան չգիտեմ ինչ գնելու այս ամբողջ հրճվանքը տևելու է մինչև հուլիսի վերջ։ Այ դրանից հետո դուք կտեսնեք, թե մեր շուկայում ապրանքները ինչ գին կունենան, եւ սա չեմ բացառում, որ միտումնավոր արվեց, որպեսզի ադրբեջանական ու թուրքական ապրանքը հայկական շուկայում ունենան լայն սպառում, լայն տարածում, ինչպես օրինակ բենզինը։ Ով է այլևս հիշում, մենք ցավոք այսօր սովոր ենք մեկ օրվա աղմուկին, մեկ օր աղմուկ հանեցինք, վայ, էս վարորդը չի գնում, էն վարորդը չի գնում, հիմա արդեն շուկայական գնով, բարձր գնով, անտրտունջ գնում են ադրբեջանական վառելիքը, այլևս մոռացած, որ այդ գումարը ուր է գնում։ Բա տղայիկ, բա արտահանեիք, բերել են այն, ինչ էր Պապոյանի հետ այդ ծիրանի, 8 հատ ծիրան էին դրել, թե այդ ընդհանրապես եվրոպական որոշ երկրներ այս տարիների ընթացքում, Փաշինյանից առաջ էլ եվրոպական մի քանի երկրներ շատ քիչ ծավալով ծիրան միշտ էլ արտահանվել է, եւ սա նոր ձեռքբերում չէր, նորություն չէր եւ ոչ էլ հրճվելու կամ չգիտես ինչի տեղիք է տալիս։ Արմավիրի մարզում էի 2 օր առաջ, մարդիկ ուղղակի իրենց այգիների վրա լաց էին լինում, ոչ հավաքել են ուզում, ոչ շուկա հասցնել են ուզում, որովհետև եթե շուկա ես հասցնում պամիդորը 100 դրամով, մենք պիտի հասկանանք, թե դա մեր գրպանին եթե տալիս է 300 դրամի օգուտ, ապա ինչ վնաս է տալիս ջերմոցատիրոջը, գյուղատնտեսին, ֆերմերին, եւ մենք ինչի մեջ կարող ենք հայտնվել այս ամենի արդյունքում։ Իսրայելը ճանաչել է Հայոց ցեղասպանությունը, իհարկե շատերի խոսքով սա միֆ է, որովհետև այս գնացող կառավարության մասին է խոսքը, իրանք առաջիկայում արձակուրդ են գնում, հոկտեմբերին ընտրություններ են, բայց ինչն է հատկանշական։ Սրան անդրադարձել է Սերժ Թանկյանը, վստահ դուք այս անձին հիշում եք, ով այսպես ասենք, հա, գրողի ծոցն է ուղարկել Իսրայելին։ Մի մարդ, որը ըստ էության որևէ խոսք չուներ այն մասին, թե ինչպես Արցախը հայաթափեցին, ինչպես Արցախը հանձնեցին, ինչպես մեր հայ ազգին Արցախում թողել են շրջափակման մեջ, ինչպես են այսօր Հայաստանի սուվերեն տարածքում վերընկել ադրբեջանցիները, ինչպես է ադրբեջանցիները բարձրաձայնում 300,000 ադրբեջանցիների Հայաստան գալը, եւ ըստ էության այս իշխանությունը դրա հետ կապված դիմադրություն չունի։ Ինչ ունեք ասելու այս անձին։ Իրականում 1-2 տարի առաջ էր, եթե կհիշեք, եւ ես այն մարդկանցից եմ եղել, ով շատ է այցելել Ծիծեռնակաբերդ, շատ է խոսացել Ծիծեռնակաբերդում եւ փողոցում եւ այստեղ ձեր տաղավարում շատ եմ խոսել, որ Նիկոլ Փաշինյանը տանում է ցեղասպանության ուրացման քաղաքականություն եւ այնպես չէ, որ դա գաղտնիք է, ինքը իր հիմնարկի են Արարատ Միրզոյանը բացահայտ ասել են, որ իրենց արտաքին քաղաքականության մեջ չի տեղավորվում ցեղասպանության ճանաչումը։ Ժամանակին ցեղասպանության ճանաչումը դա դիվանագիտական մեծ ջանքեր էր Հայաստանից պահանջում, հարաբերություններ, թե կլիներ, ինչպես Վարդան Օսկանյանն էր ասում, կոմպլեմենտար քաղաքականության արդյունքում, թե երկբևեռ, եռաբևեռ քաղաքականության արդյունքում Հայաստանը կարողանում էր շատ ու շատ երկրների հետ ճանաչելու հասցնել ցեղասպանությունը։ Մենք տեսանք, որ ժամանակին այստեղ այցելեց նաև Հռոմի պապը ցեղասպանության 100-րդ տարելիցին, բայց այս իշխանությունը շատ բացահայտ ասել է, որ ինքը գնում է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորման առանց պատմական հիշողությունների, եւ մենք տեսանք, որ Իսրայելի ճանաչմանը, թե այդ որոշմանը Հայաստանի բարձր ղեկավարությունը, բարձրագույն ղեկավարությունը որևէ կերպ չարձագանքեց, իսկ Սերժ Թանկյանի արձագանքը, կարող եմ ասել, այս իշխանության գուցե եւ այստեղից այնտեղ հրահանգված, ասված, որ ինքը Սփյուռքի համար դա նաեւ ասի, հասկանալի է, որ ցեղասպանության ճանաչումը իրենից ենթադրում է քաղաքականություն։ Շատ լավ հասկանալի է Իսրայելը այս օրերին ինչի համար է ասում, որ իրենք ուզում են ճանաչել հայոց ցեղասպանությունը, նման որոշում ունեն, բայց նորմալ որևէ երկրի նորմալ ղեկավար պետք է յուրաքանչյուր նման անգամ իրենց ձեռնտու, տվյալ երկրին ձեռնտու քաղաքականությունից կարողանա իր երկրի արտաքին պահանջատիրության հարցում կարողանա օգուտներ քաղել։ Մեր պարագայում, այս քանի որ իշխանությունը վախեցած է Թուրքիայից եւ Ադրբեջանից եւ իրենց հրահանգված է չխոսել ցեղասպանության մասին, մեր պարագայում հասկանալի է այս լռությունը։ Իսկ Սերժ Թանկյանին ես չեմ էլ ուզում անգամ անդրադառնալ, որովհետեւ նա, հիշում եք, ասում էր՝ գալու եմ Հայաստանում ապրեմ, մեկ սենյականոց բնակարան էլ նա Հայաստանում ձեռք չբերեց, որովհետև Սերժ Թանկյանի, Արսենե Խանջյանի տեսակի համար Հայաստանը գրանտ շահելու նման մի բան է։ Իրենք իրենց շահը տանեն, իրենք այստեղ չեն էլ թաղվելու, իրենք, հավատացեք, այստեղ չեն էլ թաղվելու։ Այն հայերը, ովքեր ինչ որ իրավիճակներից ելնելով հայտնվել են Սփյուռքում եւ ցանկություն են հայտնում Հայաստանում թաղվելու, իրենք նրանք վերջին կապը, գոնե բնակարանը չեն կտրել, չեն վաճառել։ Սերժ Թանկյանի համար Հայաստանը եղել է միշտ էլ գրանտ շահելու վայր, փող աշխատելու վայր, Սփյուռքի համար ներկայացել է որպես Յան ազգանունով, իր համերգներն է լցրել դահլիճները, այստեղ էլ կհիշեք, եկավ հրապարակ, լցրեց մարդկանց մեջ այսպես, վայ, Սերժ Թանկյանը եկել եւ այլն։ Ես չեմ ուզում անդրադառնալ այդ տեսակի հայտարարություններին, որովհետեւ ինձ համար կարևորը Սփյուռքում մենք ունենք շատ հզոր համայնք, թեպետ այդ հզորությունը այս իշխանությունը փորձել է կոտրել, ինձ համար կարևոր է Սփյուռքի հավաքական տեսակետը, համահայկական տեսակետն է ինձ համար կարևոր եւ ոչ թե ինչ որ Սերժի կամ Խանջյան Արսենեի տեսակի արտահայտած մտքերը։ Մենք տեսել ենք իրենք ում են ծառայել, ինչի են ծառայել եւ մինչեւ երբ են ծառայելու։ Եվ Սահմանադրական դատարանում այսօր վերջին լսումներն է, եզրափակիչ ելույթները, ՍԴ-ն կգնա խորհրդակցական սեղան, ՍԴ-ում անկախ ամեն ինչից ամբողջությամբ ևս մեկ անգամ բերկացվեց սրանց խայտառակությունը այն աստիճանի, որ Վահագն Հովակիմյանը անգամ, այսպես ասենք, հա, հայցվորների ներկայացուցիչների հարցերին չէր կարողանում պատասխաններ տալ։ Խնդրեմ։ Դե եթե հաշվի առնենք, որ Վահագն Հովակիմյանը ընդամենը եղել է այդպես խոշոր վերլուծաբան էլ չի եղել, Նիկոլ Փաշինյանի մոտ շարքային լրագրող է եղել, պարբերաբար էլ հեռացվել է, նորից է գնացել, նորից է հեռացվել եւ որքան գիտեմ, հետագայում որպեսզի նախագահ դառնար, մի մասնավոր բուհի հեռակա իրավաբանության ֆակուլտետ ավարտեց, Վահագն Հովակիմյանը բարձրագույն կրթություն էլ չի ունեցել, այդ հեռակա ֆակուլտետը ավարտեց, որպեսզի գնար։ Ուղղակի այս ընտրությունները ցույց տվեցին Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ողջ մերկությունը։ Եթե այն ժամանակ կար, ասենք, Աղազարյան եւ այլն, Մուկուչյան, բան, իրենք ավելի թրծված էին, ավելի կարողանում էին այսպես գոնե այդ մանիպուլյացիաները ավելի բան անցկացնել, սա դա էլ չի կարողանում։ Իմ ընկերներից մեկը մի անգամ ասում էր, դե ինքը Նիկոլ Փաշինյանի մոտ ստրուկ է աշխատում, իսկ ստրուկը չի կարող ունենալ բանականություն, միտք, որ մի հատ էլ գնա սահմանադրական դատարանում ինչ որ հարցերի պատասխանել։ Ավելին, ես այս օրերին տեսա նաև սահմանադրական դատարանի, այդ բարձրագույն դատարանի տկարությունն ու մերկությունը, ամբողջ տկարությունը տեսա։ Ասում է, բա ինչ է նշանակում, դուք ասում եք գաղտնալսել են, բան, բա լավ է, որ Ռուսաստանից էլ ձեզ ասում էին։ Սա ուղղակի անթույլատրելի էր եւ մենք հասկացանք, որ Հայաստանում չկա սահմանադրական դատարան, չկա առաջին ատյանի դատարան, չկա վճռաբեկ, վերաքննիչ, բոլոր դատարանները հավասար հարթության վրա են դրված։ Ես գոնե այդ տպավորությունն եմ ստացել։ Ինձ համար այլ էր, թե ինչու քաղաքական ուժերը որոշեցին դիմել սահմանադրական դատարան, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ 96 թվականից սկսած, մինչ այսօր Սահմանադրական դատարանը միշտ կայացրել է այնպիսի որոշում, ինչպիսին ուզել է տվյալ ժամանակաշրջանի իշխանությունը։ Հետևաբար սա չէր կարող բացառություն լինել, թեպետ ամսի 4-ին է հրապարակվելու, բայց միևնույն է, սա չի կարող բացառություն լինել եւ չկատարել, օրինակ, Նիկոլ Փաշինյանի մեծագույն ցանկությունը։ Սահմանադրական դատարանները, որքան էլ որ դե ֆակտո ասվել է, որ իրենք, դե յուրե ասել է, որ իրենք անկախ են, դե ֆակտո միշտ կախվածություն են ունեցել իշխանությունից եւ իմ ակնկալիքը ցավոք 96 թվականից մինչ այսօր այդ դատարանից մեկն է, որ դա ժամանակի, նյարդերի, սպասումների անտեղի վատնում է եւ ես կարծում եմ, որ պետք է խորհրդարանական ընտրություններին մասնակցած քաղաքական ուժերը այլ ելք գտնեն, այլ ճանապարհ։ Երեկ Սամվել Կարապետյանը ասում էր, ունենք գաղտնի Փաշինյանին հեռացնելու գաղտնի ճանապարհ։ Ես կարծում եմ, որ Սամվել Կարապետյանի ընտրողները ուզում են այդ ճանապարհին տեղյակ լինեն, որովհետև երբ որ օրինակ գնում կանգնում էին իրենց կողքը, իրենք բացահայտ էին կանգնում, չէ, բոլոր քաղաքական ուժերի կողքը մարդիկ բացահայտ էին գնում կանգնում, այդ ընթացքում տեսանք շատերը աշխատանքից հեռացել են, բայց չէին վախենում, գնում կանգնում էին։ Ես այս օրերին նաև ուզում եմ այստեղից փոխանցել նաև այդ քաղաքական ուժերին, որ հասարակությունը ուզում է հասկանալ ի վերջո իրենց քվեների հետ ինչպես է վարվելու ընդդիմությունը եւ ինչ է անելու։ Ես ուզում էի նաև մի վերջին այսպիսի թեմայով ամփոփեի։ Այսօր իմացա, երեկ իմացա, որ օրինակ Սյունիքում 860 ընտանիք զրկվել է նպաստից։ Ձեր եթերից գոնե մեկ ամիս, երկու ամիս շարունակ ասել եմ, երեք ամիս շարունակ ասել եմ, որ Փաշինյանի առաջարկած 10,000 դրամը ընտրակաշառք է եւ այսօր այդ 860 ընտանիքի նպաստը հենց այնպես չեն։ Սա միայն Սյունիքի մարզում։ Գիտեմ, որ հարյուրավոր ընտանիքներ նպաստից կտրվել են Շիրակի մարզում, Կոտայքի մարզում, Տավուշի, Գեղարքունիքի բոլոր մարզերում էլ հարյուրավոր ընտանիքներ կտրվել են նպաստից եւ եթե օրինակ մեկ ընտանիքի նպաստը կարող էր կազմել 30-40 հազար դրամ, մեկ ընտանիքի թոշակառուի ավելացված գումարը ընդամենը 10,000 դրամ է, որ վերածում ենք, ստացվեց, որ նպաստին փոխարինեց այդ ընտրաթոշակ կոչված 10,000 դրամը։ Ինչքան ասել եմ, չէ, ֆինանսների նախարարը ինքն էր խոստացել, որ այդ 10,000 դրամի աղբյուրը չկա։ Քանի անգամ եմ ասել ձեզ, սիրելի ժողովուրդ, որ ընտրություններից հետո ձեր 10,000 դրամը կտրվելու է։ Հիմա ասենք, ձեր տան մի հոգին ստանում է 10,000 դրամ, բայց գուցե իր որդու ընտանիքը կամ իր քրոջ ընտանիքը նպաստառու էր, ինքը կտրվեց այդ 30-40 հազար դրամ նպաստից։ Փոխարենը մենք կենտրոնանայինք այս ընտրակաշառքի վրա, որ տրվեց փաշինյանական իշխանության կողմից, սա աննախադեպ նման բան երբեք չի եղել, որ ընտրություն Սահմանադրական դատարանի դատավորների աշխատավարձը քանի միլիոնով բարձրացել է, բա դրա համար էր Սրբուհի Գալյանը գնացել նայում իրենց աչքերի մեջ եւ ըստ երևույթին հասկացնելու էլի, հանկարծ չշփոթեք, որովհետեւ մենք ձեզ այդ աշխատավարձը հոր հոգու չենք տալիս էլ այդ պարգևավճարով, աշխատավարձով այդպիսի թվեր Ամերիկայի Սահմանադրական դատարանի դատավորները չեն ստանում։ Այնպես որ սպասենք, եթե ես իհարկե իմ տեսակետը ունեմ, որ Սահմանադրական դատարանը 96 թվականից մինչ այսօր չի փոխվել, կայացնելու է նույն վճիռը, հասկանանք, թե մենք ոնց ենք դիմակայելու գյուղատնտեսության, առհասարակ տնտեսության եւ մեր քաղաքական դաշտին նետված պատերազմն ու մարտահրավերը։ Ինձ համար գոնե ամեն ինչ պարզ է, ես միշտ բաց եմ խոսել, ես միշտ իմ մտահոգությունը կիսել եմ իմ ժողովրդի հետ, այսօր էլ եմ ասում, բայց եթե սպասել է պետք, սպասենք, հասկանանք, որ մեզ ուղղակի չպիտի այդ չենք կարող ուղղակի նստել, ասել, որ վաղը վատ է լինելու։ Այո, մեկ ամսից շատ ավելի վատ է լինելու, երեք ամսից շատ-շատ ավելի վատ, իսկ նոյեմբեր-դեկտեմբերից ես չեմ կարող ասել, վառարանի հերթի մեջ եք լինելու, այն աթարին էլ ոսկու գին եք տալու։ Այ սա է պատկերը։ Շնորհակալություն։